Արգելի բարեկամներ, մենք այսօր ունենք մի շատ հետաքրքիր զրուցակից, պարոն Գրիգոր Մարկարյանը, որը որ անտիկի մեծ մասնագետ է, չգիտեմ ովքեր ճանաչում են իրեն, ինքը թեկեյանցի, բայց միևնույն ժամանակ շատ երկար ժամանակ անտիկի եւ ես իր աշխատասենյակ որ եղա, ուղղակի հիացած եմ իր անտիկ հավաքածուով, բայց ինձ դա ոչ թե ձեր մասնագիտական առիթով հետարքիր է որպես անտիկի մասնագետ, այլ որ այս ամենը, եթե որքան նայում եմ, անշուշտ եւ Եվրոպայից կա եւ Վրաստանից եւ տարբեր տեղերից, բայց հիմնականում այս ամենը բերված են արևմտյան Հայաստանից, որ ինձ համար ամենամեծ արժեքը դա է։ Այսինքն մի հարստություն գրանց, որը ապացուցում է արևմտյան Հայաստանի ինքնությունը եւս եւ պարոն Գրիգորը այդ ամենը հավաքելով, դրամներ վճարելով, մեծ ճամփորդություններով բերել է եւ դրանով եւս մեկ անգամ ապացուցելով մեր հայկական իրականությունը մեր այդ հրաշալի հողերի վրա։ Ես ուզում եմ իմ հարցազրույցը սկսել նախ շնորհակալությամբ ձեր այս առաջ գործունեության համար եւ այս ամենը, որ հիմա ես քիչ առաջ դիտեցի, սա իհարկե թանգարանային հարստություն է, այսինքն ազգային հարստություն։ Ինչպես այս գործի մեջ անցաք։ Հիմա փուն գործը անշուշտ 5 կորկն է։ 5 կորկը միշտ սիրած եմ 5 կորկը, ոչ թե նոր կորկը, նոր կորկը մետր քառակուսի վաճառվի, ասոն հիները ամեն մեկը իր քինը ունի։ Գրնա մեադը նույն դիզայնով, նույն չափսով, $15,000, մեկը գրնա նույնը $500։ Ուրեմն 5 կորկը սիրելով, բայց չի գտնվիր հազվագյուտը, անդրադառնալ ստիպված էինք ճամփորդելու եվրոպական օկշնները Լոնդոնեն, Փարիզեն, Գերմանիային, ամեն կողմ, եւ ավելի հազվագյուտ կգտնվի, կսկսեինք մինչեւ Թուրքիա, Թուրքիա, արևելյան Եվրոպա եւ բոլոր երկիրները, ուդեմ որ զանգկուտան անգևերս կերթայինք, կտեսնեինք, կքնեինք եւ թերգնենք մինչեւ այսօր, եւ դժվար է գտնելը 5 կորկը, թուրքականը լա, թուրքմենի լա, բարսկականը լա, հայկականը լա, գովկասյանը լա, ինչ որ է, հա, շուգան քեզ կստիպե, եթե շատ բարսկական կվաճառվի, երթանք բարսկական կառնենք, եթե գովկասյան կվաճառվի, գովկաս կառնենք, ուրեմն անոր բաճարով հասած ենք մինչև Թուրքիո մեջ, մինչև Բարսկաստան, մինչև դարպեր շրջաններ, Հայաստանալ, Հայաստան դարիներ առաջ անկախութենեն վերջ բաներ մգար 5 կորկերը վերաբերյալ, բայց հիմա դժբախտաբար չէ մնացած, միան 20-որ տարուսկի սպի կորկեր են մնացած է, և կարևոր կորկեր չի գա, կարելի անձնական հավաքածո գա մեզ հարուստներու դունի մեջ Հայաստան, բայց շուգայի վրա չի գա, ինչ որ վերնիսաժ կվաճարվի, որ մագարտակը շատ ցած է, հա, ես արգուզեմ, որ լավ կորք եթե լա Հայաստան, Հայաստանի մեջ մնա, բայց չենք կրնար, եթե շուգա գա, որովան որ ավելի փող ու դա անշուշտ, եւ գել է արդասահման, եւ բիզնես է, դա չես կնար ոչինչն էլ, բայց հիմա գորգերը իրենց արժեք ունեն անշուշտ եւ իրենց հմայքը, ես ինձ ավելի շատ իմ հարցազրույցի պատճառը նաեւ հետեւյալն է, որ հիմա տեսա եկեղեցական պիտույքներ, այս հարստությունը, կտակարանները, ձեռագիրերը, շարականները, գավազանը նույնիսկ եւ տարբեր արժեքներ, որոնք նորից, այսինքն հին հայկական ծագումնաբանություն ունեն։ Ես դա կարծում եմ, որ անշուշտ բավական գոբաներ եք վճարել եւ բան, եւ վերջին հաշվով ձեր գործն է, պիտի վճարեք ինչ որ ձեւով, ձեր գործն է մասնագիտությունն է, բայց կուզենայի, որ այս ամենը ձևով գնար հայկական թանգարանին, այսինքն դա լինի Էջմիածին կամ հայկական թանգարաններ կամ թեկուս Կիլիկիո կամ եւ այլ եւ այլ, այս մասին ինչ եք մտածում, ինչպես կարող եք դանդ Երանի թե բարերարներ գտնվին, հիմա ես օրինակի համար ասկորքին վճարած եմ օրինակ $5,000, ինձ համար եթե թիմացի կնողը, եթե անշուշտ հայ է եւ բիարն է թանգարանի նվիրե, շատ փոքր շահով ու դա միրեն, բայց ես անձնապես չեմ կարող այդքան բան նվիրել, հասկանում եմ, նվիրած եմ գարկ մի եկեղեցական սպասներ Անտիլիաս, մեր հանկության մեսրոպ Սրբազանը կար դարիներ առաջ, ինձ շատ մոդի էր, անպայման նոր թանգարան ունենք, պետք է դասսի դա դվի բաներմը, կուզեմ անշուշտ Էջմիածին երթա հնություններ կամ մադենատարան երթա կամ Հայաստանի ոևէ թանգարանը, ժողովուրդը շատերը այս մեկ քորքը Չելաբերդ Ղազախ
ასე ყარაბაღის კორკე ხენზორესკი კორკე გარლიქ სანოკი ჰაიასტანენ მენგესო ყაზახ ჩენკ დესაც ასუნენ ერანეთე ჟოურზე დესნე გა ასე გზას ქზაკრჩინოვ ყარაბაღის კორკე პაც ამენ აზანავრი რესუნ აზანავრ 25 ამენაჰინა მნაცაზნერა ას ჰანუტინოვ ჩიგა ინჩევისკ მერდი ჯენაგაფერ ჩუნინგ ას ჰანუტინოვ Love good lover, hasni hon, pararner arnen, yev harstatsen en tankarana. Hon urish panarga, chemki derens asnagan batcharner inche, mikani hin gdorner gan, korkla gam asena korzla, bat satsrutyan chentner, gzarmanam inchu, inche vis kankadadzem yes, tankarana dnorenutyan, et bahestia gesen. Aghper inchu bahestia, este tankarane. Ժողովուրդը, հայ ժողովուրդը, կամ տուրիստը կա եւ դեսնե հայ ինչ ցարկած է, ինչ քեղեցիկ բաներ են։ Այլևս չեմ գիտեր սովետի քրոխով մարդիկ են դժբախտաբար բահեստի, քանի տարի բահեստի դիմ նա։ Ուրեմն ես կուզեմ որ անշուշ թանկարանները լա։ Ես ուղղակի ուզում եմ խոսքս ուղղել մեր հեռուստադիտողին, մեր այն հայրենակիցներին, որոնք որ ազգային են, ազգային շահերով ապրող են եւ ազգային պատմությունը իրենց համար թանկ է եւ այդ հնարավորություն ունեն, պետք է կարծում եմ այսպիսի բաները գնել եւ նվիրել ազգին, որովհետեւ ինչպես պարոն Գրեգորը ասավ, այսինքն քիչ շահույթով, որովհետեւ մարդու երկար տարիների աշխատանքն է սա, քիչ շահույթով, երբեմն վստահ եմ նույնիսկ շատ բաները նվեր տված է եւ նորեն կնվիրի, բայց սա ազգային արժեք է, որ պիտի մնա միայն Հայաստանի կամ հայկական տիրապետության տակ եւ մարդիկ պիտի տեսնեն պատմությունը գիտենան, մարդիկ գրքեր են գրում դրա մասին պատմությունը գիտենալու համար։ Ես ուղղակի եւս մեկ անգամ դիմում եմ մեր հայրենակիցներին, մեր հայերին, ազգսիրող մարդկանց, որպեսի ձեռք մեկնեն այսպիսի հարստությունը ազգի որպես շահ մնալու համար։ Սիրելի պարոն Գրիգոր, դուր շնորհակալություն հայտնեմ քեզ այս գործունեության համար եւ մեկ հատ շրջակայեն ավելի մանրամասն ծանոթանալու այս ամենի հետ, ինչ որ ունենք եւ ներկայացնենք մեր հանդրությանը։ Հիմա շատ մարդիկ են, ինչու այսին չես վաճարեմ անշուշտ։ Ես կվաճարեմ, գուզեմ հայկական առարգաները։ Ուտարի չէ գուզեր վաճարել։ Ուտարի չեմ ուզեր, գուզեմ հայերով վաճարել։ Վաճարած եմ մի քանի ամերիկա հայ մարդոց, որ մինչև իսկ հայրենասեր են, հայրենալ չեն գիրեր, բայց հոգին դեղն է, հա, եւ գառնեն, եւ գբահեն։ Գառնել առաջ վարակում նվիրած է, ծախած է իրեն, հիմա Երուսաղեմի պատրիարքանը գուզե, որովհետեւ վրան Սուրբ Հակոբի գլուխը կար, իրենսի եթե գուզես, գնաս նվիրել, հա, սա հիմա գույմա չեմ գնար, սա։ Իրն է իմս չէ ալի։ Հասկնամ, բայց գոնե հայկովը լա։ Այո, քուն հայկովը լալն է, եւ գան ուրիշներ, Կալիֆորնիայից մի քանի օգի կա, եւ դարձյալ նույն ձևով գմտածեն, բայց կսե ես ալ պիտի վայելեմ, սրեմ իմ դանս մեջ, բայց ուրիշ նորություններ կա վերջին մի քանի տարիներուն եվրոպական աջուրդներու մեջ, Լոնդոնի մեջ եւ Փարիզի, Գերմանիա մեջ, հայկական առարգա ելավ, եւ երազային կիներով վաճառվեցավ։ Օրինակ բզիկ Քյութահյա բնակմը կար, որ վրան Սուրբ Երու նկարներ կար եւ հայերեն դարերով գրված Սուրբ Կարավե, Սուրբ Պետրոս, Պողոս, բոլոր անուններ կար, իմս փոքր 12000-ի վաճառեցի։ Նույն բնակեն քիչ ավելի մեծը Լոնդոնի մեջ ելավ եւ ծախվեցավ 145000 դոլար։ Եվ քնողը Ռուսաստանի հայմն է։ Լավ կոնե։ Այդ լավ բանը որ հայմը արավ, բայց միս կոմենտ իմա զանոնալ հայ է։ Եվ արին կոնե լավ նոր հայեր կան, որ սկսած են գնահատել հայկական հունություններ։ Ինչ ասեմ, այլևս արտնություն կա, բայց շատ շարժում չի գա, դժբախտաբար, որտեղ ժողովրդին մեկ մասը մեր հայաստանցիներեն լավ վիճակի մեջ չեն գնահատելու գսիրեն, բայց դրամական վիճակը դժվար է։ Մարդիկ իրենց անշուշտ այս հաճույքով զբաղվող պիտի քիչ հնարավորություն ունենա, որ սա անշուշտ։ Դե, սիրելի Գրիգոր, թույլ տուր շնորհակալություն հայտնեմ եւ շրջագայեմ։ Անշուշտ, էլի։
հիմա գսկսինք առաջին առարկաներեն, կարևոր առարկաներեն միադը, որ սուրբիմը աչն է, աս շատ փորակություններով Անանիա, Սուրբ Պողոս, Պետրոս անուններ գան վրան, բայց աս գտնվեցավ բանի Հաջն քաղաքեն, Հաջն քաղաքը Գիրիգիո արևելյան շրջանն է, թուրքեր ինձի լուր դվին, որ սենց մե պան գա կդած են, ես կացի մինչև Հաջն, Հաջն ծույց դվին ինձի, պլադակին եգիղեցումը, պլադակներում մեջ են հանած են, եգիղեցին մարամասյունները չունիմ, որ ինչ էր անունը պանը, բայց կոն հեգրծանք ազադել և պերել, ասմնասված էր մեկ մասը, սարկել դվի, բայց իր մասունքը դեր մեջն է և լավ վիճակի մեջ է, և անգևերջ դժվար էր անշուշտ, երկու տարի դե վեց, որ մինչև երբեն թուրս անելը, որև օրինավոր գուզեի հանել, վերջապես լուզեցինք և օրինավոր ձևով գրցանք հանել։ Աս բնագը ասեմ, ասալ Վանեն սենց 40 կիլոմետր, չէ, 20 կիլոմետր հյուսիս մեկ յուղիվի մեջ ձերուկ մամիկ մկդանք, ինձի ծանոթացուսին, և ծանոթացամ անունը Խաթուն, Խաթուն մայրիկ էր անունը, անշուշ շատ տարիքով էր իմա ողջե վստայեմ, և երբ որսի իրեն, որ ես հայ եմ, անունս Մարկարյան է, և կում ասիտ կուզեմ գիտնալ, գինը հայերեն չեր գիտեր, ամեն սազս կհասկնար, բայց հայերեն չեր գիտեր խոսիլ, ամուսինը թուրք էր, քյուրդ էր, և բոլոր քյուրը իր աղջիկները, թորները բոլոր այնտեղ էին, ինչ որ է եկա ասի ինչ կհիշես Չարթեն կամ ընտանիքի հետ ով մնաց, սա մեկը չմնաց, որև ամենափոքր երեխան էր ինքը, ուրեմն սեդիր գսենք, սեդրին դագեն, քաշեց բզիկ պամը դոբրակ մանոց մեջ են, աս բնագը ելավ, և երկու ադալ ծերքի խաչ, կաննայի կամ Վարդապետի ծերքի խաչ էր, և սավ ասի քեզի կուտամ մսավ, մեր եգեղեցին գդանի սսավ, ասի անշուշտը գդանիմ, ինչ պիտի դամ ասի, անգարելի էր, որ մեկ կոբեկ մեկ կուրուշ տաս իրեն, չեր ընդուներ ոև էտրամ, վերջ իրեն աղջիկներուն, թորերուն ասի, որ ես ձեզի տրամը բիդամ, որ աս պոլոր իրենց, որ պոլորը պովիկ էին, մայրիկին և միշերուն ալ, ծմեր վահակուստեղ են պաներ մկնեք, ուրեմն ասոր բատնությունն ալ Մանգության ինքը փոքր աղջիկի ազատին է, և իր քույրը Չարթի շրջանին բիդիկան այրեն իրենց քյուղը կամ եկեղեցին կամ ինչ որ է, իրենց մի առաջ կերտան երկու քույր եկեղեցի գմտնեն, քույրը գարնե վարակույրը կամ ուրիշ առարգաներ, սիգիները, ինքն էլ գարնե աս բնագը ծերքի խաչեր ուրիշ մի բանի բաներ, և հազիվ թուրս կվազեն, նույնադեն եկեղեցին սկսածին այրելու, և մինչև 1973 աս պահված էր իր դունը, ասի ավետարան մն է, որ Մշո Սուլթան Սուրբ Կարաբետ վանքի մեջ կրված է, հիշատակարան հոս է, 1509-ին շատ կեղեցիկ մարանգարշությամբ, և շատ օրիջինել գողքով շատ լավ վիճակի մեջ թերբահված է, և ասալ Թուրքիային գրծակ կտնել, և մինչև հիմա բահած ենք, հոսկա շատ կեղեցիկ փոքր քիրկ մն է, որ շարագնոց է, շարագնոցը ասսոր մեջ կա գարելի 100-ն ավելի մարանկարչություն, թեղին քույնը բոլորովին եղած է ուղակի հեղոք ոսկիով գծված է, և լրիվ ամեն մարամասյունները բաները մեջն են, թեր հիշատակարանը կա ասալ 1550-ին է, 1550 տվով, և շարագնոց, նյութը շարագնոցի կիրք է,
բայց հրաշալի ձևով բահբանված է, ոևէ վնասչունի դեր օրիգինալ կողքը վրան է, ուսամ լավ տանկարան մը գհասնի օրմը, ոսունինք աս ծերակիրը, որ թիվը 1248 թիվով է, թվին կրված է, գիրիգյան է, գիրիգյան շրջանեն եկած է, լավ մանրանկարչություններ ունի մեջը, այո, և դեր շատ լավ վիճակի մեջ է, 1248 օրիգինալ գողքն է իր վրան, հոսունինք ասիկա Քյուտահիայի շրջան, որ գսենք գուդինյա հայերենով, Քյուտահիայի պանմն է, գուժմն է, շատ օրիգինալ լալը բոլորովին հայերեն դարերով կրված է, հայերեն դարեր են, բայց թուրքերեն լեզվով է, որովհետև գուդինյայի ժողովուրդը թրքախոս էին, ինչպես որ մեր Գոմիդաս վարդապետը իր մանկության թրքախոս էր, նույն քյուղեն էր, ուրեմն շատ լավ վիճակի է, հազվակյուտը լալը իր չափը վիճակը և հայերեն դարերով գրվածը, այդ շատ օրիգինալ է, հոսունինք մեդակսե և մեդաղետ տրայդ արձաթե թելերով սարկված ուրար մն է, որ բոլորովին հայերեն դարերով գտեսնեք աստեղ, բոլոր հայերեն դարերը, ասալ վրայի, թվականը վրայի 1640-ներու շրջանեն է, շատ լավ բահբանված է, և գարջ է կիչմը, բայց այն որորուն աստեղով կործազած են այդ շրջանը ուրարի համար, բայց լավ վիճակի մեջ պահբանված է, մետակսի թելը և արձատը։ Հոսունիմք շատ կարևոր ավետարանը, ասի Օսկան Երևանցիի առաջին 1666 թվով ավետարանն է, սե երեդի գոմն է, և հասալ առաջին էչն է, լավ վիճակի մեջ Ամստերդամ դպված 1666-ին, ասոր հազվակյուտը լալը իր արձատաբատ կողքն է, որ շատ լավ վիճակի մեջ մնացած է, աս ավետարանին երկրորդը նույն արձատ կազմով մեկ նոր նվիրվեցավ մեկ հատ մադենատարանին, և հոն բահված է, հոսալ ունինք մեկ հատ նորեն Օսկան Երևանցի դված Սիմիան նոր գդակարան է, արձատաբատ կողքով և շատ լավ վիճակի մեջ, ասիր առաջին էչն է, հոսունիք գրոնական կիրկմը, որ Մխիթարյան վանքի մեջ կրված է, 1810-ին, լիակադար վարկ վերնակիրով, և շատ լավ վիճակի մեջ, և բոլորովին արձատաբատ կողքով լավ վիճակի կիրկմն է, հոսունինք ասոր գսենք յուղափերից ավետարան, որ կործածվի միան կրետը դոնական օրերու ադեն, բոլորովին արձատ կողքով է, և ասենք անչուշտը բակիր է, ծերակիր չէ,
Քրիստոսի խաչելությունը եւ համբարձումը հոսունինք միրոնաթափ աղավնիգս ենք ինքը բոլոր արզատ է եւ ոսկեչուի մեջ պանդրատաղած են ας շինված է եւ նվեր դրված է Սուրբ Գևորգ վանքի վանի մեջ կամ վանի շրջանին 1859-ին բայց շատ շատ լավ վիճակի մեջ է Թեր մինչև այսօր գնա գործածվիլ միան պայլկը ոսկեչուրը քիչ բան եղած է տապած է եւ շատ լավ վիճակի է Հոսնինք այս քավազանը որ շատ հազվակի տեսակ մնա անշուշտ եպիսկոպոսական քավազան է ας հոս գալ իր շրջապատած են 6 վիշապներ Վեց վիշապ եթե լա գամ բադրիարք կգործածե գամ ալ գաթողոս ատ վեց վիշապ իմաստը արե անշուշտ արզատ եւ ոսկեչուրով բան եղած է վերջացված է ոսկա ուրիշ կավազան նորեն եպիսկոպոսական կավազան մնե ասալ արզատով եւ ոսկեչուրով շատ լավ վիճակի մեջ աս փոլորովին դարբեր ոճով է Բոլոր հայկական ոճով սելով բան ծորենի հասկը եւ խաղողը բոլորովին շինված է աս բանի վրա, քաչին վրա։ Շատ շատ գեղեցիկ եւ շատ լավ վիճակի մեջ է։ Աս երուկն էլ Թուրքիայեն գտնված է։ Ոսունինք խարն դարբեր հնություններ, աբագեղեն, արզատ, բղինց, դարբեր խարն առարգաներ։ Ոս բզիկ դոր մնե աս Սասանյան շրջանեն ազատված վարակույր բանի կոդիմը մեկ մասնի գնե 12 դոր գլա աս մեկ մասնի միան Սասանյան արույզը որ գլա միշտանոնց վրա Սասանյան արույզով օրիջինալ ներենը հին է Հոսունինք նորեն Քյութահիայի առարգաներ սի բզիկ վազ մնե որ շատ լավ վիճակի մեջ է 18-րդ թարը այո ասենք ֆրանսական օքշնը կրծարնել եւ հոն անշուշտ միշտ պատրաստ գլա հայերու եւ թուրքերու մեջ իրենք կսեն ասի մերն է մենք ասենք ասի մերն է հոս շատ գեղեցիկ հազվագյուտ բան ունիմ ասի բոլիսի քնիկ բոլիսի կորզը 19-րդ թարի ու սկիզբը ասի գանայքի աչքերուն զարդարելու սև մելանի բան է, շիշ մն է, զարմանալին վրան իմ սերս երդասարդ մը առած է եվ իր նշանած իմ նվեր դված է աս, եվ ինչպես է իմ սեր կսանցած է հայուրավոր դարին վերջ, իմ սերս, ասի շատ ոգիներ գուզեն, բայց դժվար է, Հոսունինք բարս կավատ մնե, արձատ է, բրան անշուշտ հիշատակարանը կա պոլոր հայերենով, բրան էչ միազին և առառատ լերը իր զարտարանքներով միասին, ազ հազվակյութ մեկ պան մնե, ճարմանդ մնե, գրոնագանի բադարակի չի ալիեն մի կործացվի, ազ ինձի պերին ես բավական ազերիների հետ կործ գնեի առաջ, հին կորքի վրա, ազերիներ պերին ինձ աս, բրան հիշատակարանը գաս, Սուրբ Գևորգ եկեղեցուն վեր դրված է, 1875-ին, իմ առաջին մոտեցումս ասի, որ որտեղ են կողցակ, ասի, ոչ ասին, մեզի դվին վաճարեցինք, ասի, դու կողցած եք ասի, ասի, եկեղեցի առարգա է, և դուք իրավունք չունիք ասոր ինչ որ է չգործվի սելով ես քնեցի իրենց մե, ինքը բոլորովին արզատ է եւ դժվար կործ է աս աշխատանքը, ուրեմն հիշատակարանը վրան է 1875-ին, Սուրբ Գևորգ եկեղեցին դեռ մինչև այսօր գա, հոն այդ եկեղեցին նվեր դրված է, Հոսունինք փոքր բնակ մը, որ ասալ Եվրոպայի օքշներեն ելած է,
ასი Barska Barskastani Korze Barska Hayru Aveli ore dev chish bunagin meshte kharan kirerov kirvaze gam vahan gam vahakan ასი Barskastan Safavit Shirchanen 1600 Shirchaneren antei kortsmne ev hayral shinazen shat pander yesunei 3 4 gdor 5 gdor unei Barska Hayru Korzeren Shatla Vijagi Mecher, Azal Yorubagan Okshinamielav, Irenk Chain Kitsats for Safavide, or the Kitayak Pankrazin, Kitayak Pasadrazin. Osunink Sigimene, Shatki Hetzik, Tisht Hayagan Vojov. Սորենի հասկով խաղողներով բաներով զարդարված եւ իր հիշատակարանը ոստեղ գա Սուրբ Հարություն եկեղեցին վեր դրված է 1850-ներուն շատ շատ կեղեցիկ վիճակով է Ոսունիկ մի հատ սաղավարդ, այսին թաքը կամ սաղավարդը գսենք, շատ շատ կեղեցիկ, շատ օրիգինալ ձևով է, որով է դեպ Քրիստոսի ամբողջ խաչելությունը, ձնունդը, համբարձումը, ամեն նյութերը բանին վրա է, արծաթով սարքված է, և հիշատակարանալ վրան է, որ եկեղեցին, ով որ էր, և որ եկեղեցի նվեր դված է, դասնութերոր տարի գարձեն որոլլա, թավիշով շինվածը և պոլոր մետաղի կորձը պոլորը արձատ է, մի հիչ վնասված է, պայս թեր գարող է կորձածվի, թեր լավ կպահմանված է։ Հոսունիք մեկ ատ գանտեղմը, գանտեղմը, որ հայ եկեղեցի բատկանած է անշուշտ թուրքյո մեջ, ասով վրա հայերեն հիշատակարան չի գա միան է պարը գա, է քիրը, որ մեր եկեղեցո մեջ է քիրը, իպր ասված գնդունվի, են գա երկու երեկ տե� ասել Թուրքիային կտնված է, մեջի անշուշտ աբագին բագաս է, ատ խնդիր չեքը կտնվի։ Հոսունինք երկու ատ Քյութահյայի, մենք կկոչենք Քյութահյայի հավգիտներ, ասոնց հայուրավոր գա մեր Երուսաղեմի Սուրբ Հակոբյանց վանքին մեջ, բոլոր հայուրավոր Քյութահյաները գաղված են, անոր համար հրյաները գոչեն գանտեղներով եկեղեցին, կարելի 400 հատ գանտեղ գա և ասանք Քյութահյա հավգիտներ գոչենք, հավգիտներով դեկորեիշններ գան, ասոնք ալ շատ լավ վիճակի մեջ են, ասոնք ալ եվրոպական օգշներ են գրծանք առնել, Ոս գա շատ կեղեցիկ վանի աշխացված դուպմը, որ վրան հայերենով և թուրքերենով գրված է, ասի պանի ձխախոդի դուպ կսեն, բայց ուրիշ նբարակների ալ կորձածված է, շինով վարբետին, հայ վարբետին ստրակրությունը գա և հիշատակը գա, Ասել ուրիշ ճարմանդ մն է, բայց գրնա վստահեմ, որ գատոյ գոսական է, որով դեվ երկու կլուխով իշապներ կան, կամ արձիվներ կան վրան, միան մետաղը կա կոդին չի կան, շուշ կոդին պնդած կրնալալ, բայց շատ լավ վիճակի մեջ է, սանք կպացվի և գզատվի, ասել Թուրքիային ելած է, Ամենահին
Hamena hin arachin haygagan vizi khachmne pats vran hayren krutyun chega garli ter hay krutyuna ter cher hnarvats shadera bizentium gesen iren kalunin pats asor voj dar peran romar haygagan asi iren original shikhtayov ter shatla vijagi meche arzate vasuning Ganaki Kodima or Shat Hazvaku de Vani Korze Polovin Arzate Yevran Varbedin Shinov Varbedin Anunaga Hairenov Yev Shatla Vijagimech Pahwaze Hosunik Mikani Kodiner Polor Arzate Yev Shat Zander Vijagimech Zandren Hos Arachin Իս ճակատը կա Վարդան Մամիգոնյանի նգարը, ասկե տես արկված է Վան և ալ տարձյալ Հայաստան, գրնա Հայաստան ալ կտնվի, գամ Վան ալ կտնվի, բոլորովին արձատ է գարլի 2 կիլո ձանրություն ունեն, ինչպես կհակվե ինչ եմ կիտեր, Վարբեդին անուններն ալ գվրան, ասալ արձատ է պանիքի լոքանքի կավատմն է, ասի վրան Abdulhamidi Shirchanin, Surakurchunaga, Sultane Surakurchunaga was. Yev meche Hayren Darerov, Ein Harsin vor Nverder was, Anur Anunaga, Hayrenov, vor Avantutuner, Paniki, Amanamisht, Nverguda in Harserun. Asi meche Utdasahat Momgutervi, Yev Vivarent. Դունի մեջ լուսավորելու համար մեծ գանթեմն է, իր գերբասը հին չէ, գերբասը փոխված է, բայց մեդաղը հին է, աս վրան հիշատակարանը գա միան Վարբեդին անունը, որ հարություն էր, հարություն անունով ստորակրություն գա վրան, հայ Վարբեդի կորձ է, 19-րդ դարու, գանթեղ, ոսունինք Ամստերդամ դպված շարագնոց քիրկմը, սկիսպի էչերը զարտարված է ծերապանով մարանը գարշություններով, բայց մեջի նգարները մնացածը պոլորը սև և ջերմագ են, ասանք սև և ջերմագ են մնացածը, ասար 1664 ոսկան երևանցի շարագնոց քիրկն է, որտեր օրիջինալ գողքով, օրիջինալ վիճակով գեցած է, Հոսունիք մի քանի հատ եգեղեցական գերբասներ, աս երկու հատը սգիհի ծացքոս կգոչենք, որ պոլովին շատ դժվար հազվակյութ կգտնվի, արձաթե մեդակս է և դժվար մեդակս աշխացված կործ մն է, մեծ ճապով է սգիհի ծացքոցի համար, աս 18-րդ տարու կործ է, վրան հիշատակարան չգա, բայց ադ է իր կործը, աս եգրորդը 1821 թիվ է վրայի հիշատագրանը պոլոր անվոր շինել դվավ և անվոր աշխարեցավ իր կործը և անալ տարձյալ մեդակսի վրա, տարձյալ մեդաղի արձաթե թելերով շինված, եգիղեցական բատմություն այսին նյութը գավրան և շատ լավ վիճակի մեջ է, տարձյալ ասի ավելի բզդիկ չապով, Հոսունիք, աս կսենք, ասոր շաբիկ կսենք, շաբիկի պանի մասն է, ստենք ռուխ են գանցն են, ասի շաբիկի սկիսպը, շաբիկի արջերի մասն է, աս արսալ պոլորովին արձատ և թավիշ և մեդակսով շինված է, ասալ ամիրաբեզ ջանի շինել դված գերբասներեն է, որ հասած է ասալ Սեպաստիայի գոմերեն է լավ և հասած է դարպեր եկեղեցիներու նվեր դրված է, թեր շատ լավ վիճակի մեջ է և բահբանված է, այդ ունինքոս ասի խորանի ծացկոց մն է, մետ ծացկոց կլա խորանին լայքին համեմատ, աս ճաճանչավոր գսենք, ճաճանչավոր
ծերով աշխատված է միսի նման եւ բոլոր կարնաստուզոն գամեշտերը եւ նույնը հրեշտակներով բաներով ամենակարևոր մասն է այս ճիշտ խորանի ճակատը գախվելու համար է աս դարձյալ նորեն տավիշի վրա եւ մեդաղե թելերով ազատ թելերով եւ մեդաքսով շինված է որը վեհիշետ ագրանչի գա ասոր այս կրնալալ բոլսո հայտնի եկեղեցիներ մեգում համար շինված է 18-րդ դարու գամ մեծ քաղաքներով Կեսարիա գամ Սեպաստիա քաղաքներին մեգում եկեղեցիներին մեգուն համար շինված կրնալալ հետո ունինք մի քանի քորքեր ոս հայկական քորքեր են Ղարաբաղի քորք է Հայաստան գոչնա մենք ասոր գոչենք Չելաբերդ ինչ որ ածով ջանցված է մեկ մեդալյոնով Հայաստան գոչեն բեխավոր որը բեխի նման կզակրություն ունի երկու կողմերը հոնալ 1854 ամին եւ առաջին քիրերով շինողին կամ դերոչ անունը գանդե ասալ ադիրեն բանը նույնն է բավական հին է այսինքն աս քորքերուն համար ուրիշ ներգան բոլոր 1880-ներույ է աս ամենահիներեն է ասալ գա աս կազակ է աս կազակ գոչենք բորչալուի շրջանեն բորչալուն վրաստանի այսինքն հայաստանեն ազիվ 10 կիլոմետր ավելի հյուսիս է վրաստանի մեջ բորչալու քյուղը անդեր շատ հրաշալի քորքեր շինած են աս քույներով աս քեղեցկությամբ հոնալ ի քորձեց շինող աղջկան անունը գա գնոջ անունը գա եւ հիշադակը միանադե բայց շատ քեղեցիկ քույներ են ամենաշատ սիրված կանանչ թաշտի վրա եւ ջերմակ շրջանագով լավ վիճակի մեջ է ասի ծշվարտաբար իտալիայեն կդանք իտալիա օքշնի մեջ է լավ վարակույր ալգար հետ ասի վարակույրին վարի մասն է վարի մասն է որ հիշատակարանը գա աս մասը բահված էր մնացած մասը բոլոր փտած էր վարակույրը բոլորովին փտած էր միան պախտավոր էր անք որ աս հիշատակարան մասը բահբանված էր ասի դրոնական գերբաս մնա որ աշխատված է ցերակորձով եւ 18-րդ տարի դարձյալ շատ լավ վիճակի մեջ է աս գրոնականի այսին գլուխի դեպի մասը կորսազի ալեր ծևը ասալ իր սաղավարտն է եվ միան աս ծևը բահբանված է հայկական չարթի շրջանին 40 ամենակարևոր անձնավորությունները որ սպանեցին կախեցին անոնց բոլոր նկարներն է եւ իրենց անուններով միասին ամենավերը Քրիկոր Զորաբենփրն է մինչեւ Քրիստափորը կամ նոցազները 40 ամենահայտնի բաները նկարիչները հետաքրքրվողները ավելի մանրամասն կարող են ծանոթանալ այս ազգային հարստության հետ այցելելով armenianartworks.com կայքը